Ներկայիս ճանապարհը, որ այդ երկաթգծի տարածքն ընկնում, դա երթևեկության համար նախատեսված չի եղել։ 13 թվականին երկաթգիծը քանդվել է, նոր մենք կարողացել ենք այդտեղ երթևեկել։ Մեր հիմնական ճանապարհը դրանից մի քանի 100 մետր վերև գնացող Կապեր կոչվող տարածքն էր, որը որ բետոնապատ, ասես չգիտեմ, լավ մեքենայով կարելի էր գնալ, Վիլիս ելներ, ՈՒԱԶ ելներ, Նիվա ելներ, չգիտեմ, լավ ջիպ ելներ գնայր։ Լեգկովոյի համար լրիվ նախատեսված չէր այն, ցածր մեքենայով այնտեղ անանցանելի էր ուղղակի։ Երկար տարիներ դրանից ենք օգտվել, հետո երկաթգծից ինչ որ ձևի այն ժամանակ գոհ էինք, որ երկաթգիծը կա, որտեվ այն մեկի համեմատ շատ շատ լավ էր, դե հիմա դժգոհ ենք, մեքենա չի դիմանում։ Ինչ էս գյուղը կա, այդ խնդիրը ունենք։ Այդ խնդրի լուծմանը այս պահին լուծումը տրվել է, նոր ճանապարհ է կառուցվում, բոլոր ստանդարտներին համապատասխան, ճիշտ է, առաջին փուլով դա էլի գրունտային խճապատ ճանապարհ է լինելու։ Մինչև կողի հասնել այնքան ավելի կարևոր խնդիրներ ունենք, եթե ոռոգման ջրի հետ կապված էր, խմելու ջրի հետ կապված էր։ Ոռոգման ջրի հետ կապված կասեմ, որ խնդիրը ինչ որ ձև լուծվել է։ 23 թվականին Կարմիր խաչի երկու պոմպ շարժից են նվիրաբերել։ Կարելի ասել Մեղրուն ինքնահոսն էլ, որ Մեղրու գետը լինում է, ինչ որ ձևի բավարարում է։ Բայց խնդիրը պոմպակայանում նրանում է կայանում, որ ունենք երկու թազա պոմպ, նոր պոմպ, փոխարինողները 60-70-ականների մաշված պոմպեր են, ասենք եթե այդ նորին ինչ որ բան պատահեց, մենք մեծ խնդիր ենք ունենում։ Այդ առումով խնդիր ունենք։ Սարի թեման մերը, որ շատ բաց է, ամեն տարի այդ խնդիրները լինում են կապված բնապահպանների հետ, հատուկ պահպանվող գոտի է, անասնապահություն չի թույլատրվում, ցանկալի չի մարդու ոտ անգամ այնտեղ մտնի, այդ տենց խնդիր է, բայց մարդիկ ճար չունեն, այլ տարբերակ չունեն ուղղակի մարդիկ, որ այլտեղ չկա գնալու, միակ ջուրը այնտեղ է։ 38 տնտեսություն ունենք, մշտական բնակիչները 138-ն են։ Մանկապարտեզը 25 երեխա համար է նախատեսված, բայց գյուղում, եթե չեմ սխալվում, 16 երեխա ունենք, այդ մինչև 5 տարեկանները։ Շինարարական աշխատանքները սկսվել է անցած տարի 24 թվականի օգոստոսի վերջ։ Սուբվենցիոն ծրագիր է, կառավարություն, համայնք։ Շինարարը ուշ է սկսել գործը, անպարտաճանաչ է գործը արել, այնց չի որ Որ կազմակերպությունն է։ Չեմ կարող կոնկրետ ասեմ, անունը չեմ հիշում։ Այնտեղ սուբպադրядчիկով են, խառը պատմություն ա։ Շինարարի խոստումով 2 ամսից արդեն պետք է շահագործման հանձնած լինի։ Ուղղակի տեմպերը շատ դանդաղ է, դժվար էլ հասցնեն, չեմ պատկերացնում ոնց կլինի դա էլ որ հասցնեն, հրաշք պիտի լինի։ Գյուղը գյուղական այդ կյանքով ապրում է, կոյուղին ոչ այդքան կարևոր է, բայց ես գտնում եմ, որ այս պահին դա շատ պարտադիր է զարգացման հետ կապված, դա մեծ բան կփոխի, որովհետև բնակարար շինության ծրագրով 10 նոր տուն են կառուցում գյուղում։ Շահառուները հիմնականում երիտասարդ ընտանիքներ են կամ ընտանիքներ, որոնց տանը մեկից ավել տղա կա։ Այս տարվա վերջ 6-ը կհանձնվեն, մինչև այս տարվա վերջ կհանձնվեն, այն 4 տունը երևի մյուս տարվա մինչև կեսերը։ Իսկ դուք քանի տարի եք կառավարում։ 2 տարի մի քիչ ավել։ Ինչ եք հասցրել անել։ Դա ոչ, արել ենք։ Ինչ որ բան, հիմնականում խմելու ջրին է վթարված է, տենց շատ ենք աշխատում դրա վրա։ Տենց որ ասես առարկայական երևացող ոչ մի։ Բյուջեն է պատճառը, սուղ միջոցներ։ Դա իհարկե, դա իհարկե։ Նռնաձորը որպես այդպես ինքը բյուջե չունի խոշորացված համայնքն է, խնդիրները բարձրաձայնելու դեմքով ինչով կարողանում օգնում են։ Քանի որ սահմանամերձ է, որպես այդպեսին հարկ էլ վճարող չենք, մենակ գույքը հարկն է, էլի մեքենայի հետ կապված, դա շատ չնչին գումար է։ Դեմ չենք խոշորացմանը, որտեվ Նռնաձորը իր համեստ միջոցներով շատ քիչ բան կարող աներ, խոշորացումը ահագին բան է տվել, ցերեկային լեդ, լուսավորությունն է, երթուղայինն է, որ ունենք, այդ խոշորացումից հետո ա եղել։ Էլի շատ բաներ, խմելու ջրի հետ կապված հարցեր ինչ որ ձև լուծվել է, խողովակների հետ կապված, փականների հետ կապված, որը որ Նռնաձորը իր համեստ միջոցներով դժվար կարողանար անել։